Մերի բակը 1 եւ Մերի բակը 2 ֆիլմերի ստեղծողները ներկայացնում են։ Հրանտը որ առաջին է մտավ տաղավար։ Եկեք Գերմանամուկ պահեմ։ Իման են ժամանակն է, որ բոլորին կրիշ է հարկավոր։ Ա, են կինը։ Ես ձեր աչքը մաքրեմ, ինքին ծխնելու ես։ Բալիջան, ինչպես ասում էր Յուրի Գագարինը, թռանք։ Դիտեք Մեր բակը 3 ֆիլմը հանրային հեռուստատեսության եթերում ամանորի գիշեր։ Տարվա առաջին ֆիլմը։